Սիրելի հայրենակիցներ, զգում եմ արդեն մրսում եք, հետ գլուխ եք գովում, որ չեք մրսում։ Ուրեմն ես իմ ելույթը կկրճատեմ, վաղը դուք ամբողջական բնագիրը կտեսնեք թերթերում։ Թեև նախորդ հանրահավաքից անցած 3 ամիսները սեզոնային պատճառներով աչքի չեն ընկել բուրըն քաղաքական կյանքով, բայց այդ ընթացքում այնուամենայնիվ տեղի են ունեցել որոշ ուշագրավ իրադարձություններ, որոնք իմաստավորման և մեկնաբանության կարիք ունեն։ Հայազգային կոնգրեսը իր պաշտոնական հայտարարություններով և մամուլի հաղորդագրություններով ժամանակին արձագանքել է այդ իրադարձություններից շատերին, տալով նրանց սպառիչ քաղաքական գնահատականը։ Բայց քանի որ անձամբ ես առիթ չեմ ունեցել հրապարակավ անդրադառնալու դրանց, ավելորդ չեմ համարում ստորև հնչեցնել նաև իմ սեփական տեսակետները, որոնք ընդհանուր առմամբ համահունչ լինելով կոնգրեսի գնահատականներին պարունակում են նաև որոշ լրացուցիչ հստակեցումներ ու պարզաբանումներ։ Ելույթս հետևաբար նվիրված լինելով իրար հետ կապ չունեցող տարբեր իրադարձությունների, նմանվելու է ոչ այնքան համակարգված քաղաքական վերլուծության կամ զեկուցման, որքան լրահոսային խճանկարի։ Եթե կուզեք, այն կարող եք անգամ հարցազրույց համարել, որովհետև վստահ եմ, որ շատ լրագրողներ կցանկանային ինձ հարցեր ուղղել ստորև շոշափվող թեմաների վերաբերյալ։ Հավատացեք, որ այդպիսի ցանկություններ նաև արտահայտվել են։ Քանի որ այսօր մարտի 1-ն է, բնականաբար հարկ է սկսել այդ չարաբաստիկ օրվան պատշաճող թեմայից։ Անցյալ տարվա դեկտեմբերի 26-ին Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունը սեփական ինտերնետային կայքում ընդարձակ տեղեկատվական հաղորդում հրապարակեց 2008 թվականի մայիսի 1-2 իրադարձությունների կապակցությամբ իր վարույթում գտնվող քրեական գործի ընթացքի մասին։ Կրկնությունից խուսափելու համար զերծ մնալով այդ խայտառակ փաստաթղթի մարակրկիտ իրավական գնահատականին, որը տրված է Հայազգային կոնգրեսի իրավական հանձնաժողովի կողմից, ես կբավարարվեմ սոսկ հետևյալ կարճառոտ արձանագրումով։ Նշված հրապարակմամբ ՀԿՑ-ն ֆորմալ առումով կատարված ազդարարեց Սերժ Սարգսյանի հայտնի հանձնարարականը և ԵԽԽՎ 1837 բանաձևի պահանջը, իսկ ըստ էության փակված համարեց մարտի 1-ի պետական ոչռագործության արյունալի էջը։ Այսինքն, իշխող վարչախումբը Սերժ Սարգսյանի և Հանրապետական կուսակցության գլխավորությամբ իր վրա վերցրեց այդ ոչռագործության ողջ պատասխանատվությունը։ Եվ խորհրդարանական ընտրություններից մի քանի ամիս առաջ ցինիկաբար հայտարարեց, որ խաղաղ ցուցարարներին գնդակոծած հարյուրավոր մարդկանց հրազենային ու բեկորային վերքեր պատճառած և 10 ամեղ քաղաքացու կյանքը խլած մարդասպանները անպատիժ են մնալու։ Անշուշտ ժողովրդի պատվախնդրության և իրավագիտակցության աստիճանից է կախված, թե այդ ցինիզմը ինչպիսի հակազդեցության կարժանանա առաջիկա ընտրություններում։ Բայց անգամ դրանից անկախ
parze mec ban. Vor canel mărzavange șarunacvi, vor canel brnapetuțiună iercara zăcvi, sepacan, jovărti, ariună tapați, vocura gorțneră, ierpelini, cangneluen, artar, datastani, arcev. Nicolae Ceaușescu-i, Erich Honecker-i, Saddam Hussein-i, Muammar Gaddafi-i, Եվ Հոսնի Մուբարակի թշվառ վահճանը ձեզ օրինակ. Հունվարի 23-ին Ֆրանսիայի Սենատը քվեարկեց հայոց ցեղասպանության ուրացումը քրեականացնող օրինագծի օգտին. Հասկանալի պատճառներով դա մեծ խանդավառություն առաջացրեց հայ հասարակության լայն շերտերում, մանավանդ Սփյուռքում. Իսկ Սերժ Սարգսյանը և Էդվարդ Նալբանդյանը անհուն երախտագիտության խոսքեր հղելով Ֆրանսիայի ղեկավարներին, այդ իրադարձությունը համարեցին Հայաստանի դիվանագիտության փայլուն հաղթանակը. Թե ինչ դերակատարություն է այդ հարցում ունեցել Հայաստանի դիվանագիտությունը, իհարկե միայն Աստծուն է հայտնի, քանի որ ակնհայտ է, որ Ֆրանսիայի կառավարությունը այդ քայլը ձեռնարկել է բոլորովին անկախաբար, ոչ հայերի սիրույն, այն է ֆրանսահայության քվեները շահելու նախընտրական նկատառումներով ու թերևս նաև Եվրոմիությանը Թուրքիայի անդամակցությունը խափանելու հեռահար նպատակով. Այսինքն, հայկական հարցը կրկին մեր կամքից անկախ դարձել է արտաքին ուժերի խաղերի առարկան, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Երկու օր առաջ պարզվեց նաև, որ այդ խանդավառությունը վաղաժամ էր, քանի որ Ֆրանսիայի սահմանադրական խորհուրդը հակասահմանադրական ճանաչեց Սենատի որոշումը, ինչը դուք ինձնից լավ կարող եք մեկնաբանել։ Ուստի, իմ կարծիքով, խանդավառվելու կամ հաղթանակ տոնելու փոխարեն, անհրաժեշտ էր նախ և առաջ Սենատի պատմական չակերտավոր որոշումը գնահատել նախ և առաջ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը նպաստելու կամ վնասելու տեսանկյունից, որովհետև դա այն խնդիրն է, որի կենսական նշանակությունը Հայաստանի անվտանգության և տնտեսական զարգացման ու բարգավաճման համար ոչ ոք չի կարող ժխտել։ Հուսանք ուրեմն, որ շուրջ մեկ ամիս առաջ ձեռք բերված փայլուն հաղթանակը չնմանվի Բերլինի 1878 թվականի և Փարիզի 1920 թվականի խաղաղության կոնֆերանսներում հայկական դիվանագիտության տարած ավելի փայլուն հաղթանակներին, որոնց հետևանքով նախ բնաջնջվեց ողջ արևմտյան Հայաստանը և ապա կորսվեց Հայաստանի Հանրապետության տարածքի ուղիղ կեսը։ Համեմատությունը միգուցե կարող է անտեղի ու չափազանցված թվալ, բայց ահագնացող արտագաղթը, որը մասամբ հետևանք է նշված խնդրի չկարգավորվածության, ազգային աղետի ավելի պակաս վտանգ չի պարունակում։ Իդեպ արտագաղթի մասին, փետրվարի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակեց Հայաստանի Հանրապետության 2011 թվականի մարտահարմարի նախնական օպերատիվ ցուցանիշների մասին վերնագիրը կրող մամուլի հաղորդագրությունը։ Այդ փաստաթղթի համաձայն մարտահարմարի տվյալներով
Հայաստանի արկա բնակչության, այսինքն իրական բնակչության թիվը կազմել է 2.871.000 մարդ։ Մինչ 2001 թվականի մարտահարմարի արդյունքներով հանրապետության արկա բնակչության թիվը եղել է 3.2598 մարդ։ Ըստ այդմ, պաշտոնական տվյալներով 10 տարվա ընթացքում Հայաստանի արկա բնակչության թիվը պակասել է 131.000-ով։ Մամուլը բուրըն արձագանքեց այս հաղորդագրությանը, բայց միևնույն ժամանակ ստեղծեց այն թյուր տպավորությունը, թե իբր երկու մարդահամարների միջև ընկած ժամանակահատվածում ընդամենը այդքան մարդ է արտագաղթել Հայաստանից։ Այնինչ ակնհայտ է, որ արտագաղթի ծավալը գնահատելու համար այդ թվին պետք է գումարել նաև բնակչության բնական աճի թիվը, այսինքն 10 տարվա ընթացքում ծնվածների և մահացածների թվի տարբերությունը։ Պաշտոնական վիճակագրության համաձայն 2002-2011 թվականների ընթացքում Հայաստանում ծնվել է 394.000 և մահացել 268.000 մարդ։ Տարբերությունը կազմում է 126.000, որը գումարելով վերնշված 131.000-ին ստանում ենք 257.000 մարդ։ Իսկ եթե սրան էլ գումարենք նաև նույն ժամանակահատվածում Վրաստանից, Ռուսաստանից, Իրաքից, Իրանից, Սիրիայից և մանավանդ Ղարաբաղից Հայաստան ներգաղթած ավելի քան 20.000 հոգու, ապա արտագաղթի իրական թիվը կկազմի շուրջ 277.000 մարդ, այսինքն տարին 27.000 մարդ։ Եվ սա կրկնում եմ միայն պաշտոնական տվյալներով, մինչդեռ ոչ պաշտոնական գնահատականներով վերջին 10 տարիների ընթացքում երկրից արտագաղթել է ավելի քան 500.000 մարդ, որից կեսը Սերժ Սարգսյանի 4 տարվա իշխանության օրոք։ Եվ այսօր Հայաստանի արկա բնակչության թիվը իրականում կազմում է ոչ ավելի քան 2.5 միլիոն։ Շուտով հրապարակելու են ընտրական ցուցակները և այդտեղ լինելու 2.400.000 մարդ։ Երբ ասում եմ իրականում, Հայաստանում կա 2.5 միլիոն մարդ։ Արտագաղթի հիմնական պատճառը անշուշտ ժողովրդի ծայրաստիճան ծանր սոցիալական վիճակն է, որը սակայն իր հերթին հետևանք է 6 այլ վճռորոշ պատճառների, ընդ որում 3-ը օբյեկտիվ, իսկ մյուս 3-ը սուբյեկտիվ։ Օբյեկտիվ, այսինքն առարկայական պատճառներն են հայ-թուրքական հարաբերությունների չկարգավորված լինելու հանգամանքը, որի մասին արդեն խոսվեց, ինչպես նաև Ղարաբաղյան հակամարտության արկայությունը և Հայաստանի համարյա լիակատար տրանսպորտային շրջափակումը։ Իսկ սուբյեկտիվ ենթակայական պատճառներն են պետական մասշտաբի սանձարձակ կոռուպցիան, այսինքն երկրի լիակատար թալանը, օրինականության բացակայությունը և ժողովրդավարության ու մարդու իրավունքների ոտնահարումը։ Ահա այն պատկառելի ուղեբեռը, որով ներկա վարչախումբը հավակնում է առաջիկա ընտրություններում վերահաստատել իր բացարձակ գերիշխանությունը, շարունակելու համար երկրի անխնատ թալանն ու անշրջենի դարձնելու Հայաստանի մարդաթափման գործընթացը։ Եվ այս ամենը ցեղասպանության ճակատում տարած հաղթանակների, բոցաշունչ հայրենասիրական ճառերի, վարդագույն ապագայի վերաբերյալ ամպագոր գոր խոստումների,
համաժողովրդական գողության ու տոնախմբությունների ծնցաների ներքո։ Մի ավելի շարքային իրադարձության մասին։ Վարդան Օսկանյանը անդամագրվեց բարգավաճ Հայաստան կուսակցությանը, ինչը ակներևաբար բխում է կոնկրետ հաշվարկների վրա կառուցված երկուստեք շահերից։ Քաղաքական հավակնություններ ունեցող Օսկանյանին բնականաբար աջակից հենարան էր պետք։ Իսկ սոլիդ կուսակցության իմիջ ձեռքբերելու ձգտող բարգավաճին անհրաժեշտ էր միջազգային դիվանագիտական շրջանակներում Օսկանյանի վայելած հեղինակությունը։ Սա է ընդամենը կատարվել։ Չգիտես ինչու, սակայն այս պարզ բացատրությունը մի կողմ թողած, դավադրության տեսության կողմնակիցները տվյալ քաղաքական գործարքի և ընդհանրապես բարգավաճ Հայաստանի հետ կապված ցանկացած անցուդարձի ետևում փորձում են տեսնել Ռոբերտ Քոչարյանի ականջները։ Դրանով դրանք մի կողմից ժխտելով Օսկանյանի և Ծառուկյանի ինքնուրույն որոշումներ կայացնելու ունակությունը, նրանց հատկացնում են խրտվիլակի դերակատարություն։ Մյուս կողմից Քոչարյանի ուրվականով սարսափեցնելով ժողովրդին, իրականում եկեք չթաքցնենք, նպաստում են Սերժ Սարգսյանի բռնապետության ամրապնդմանը։ Ինչևից է, եթե Օսկանյանի անդամագրումը բարգավաճ Հայաստանին խորացնելու է իշխող կոալիցիայի ներսում առաջացած հակասությունները և նպաստելու ԲՀԿ-ի որպես լիովին անկախ քաղաքական ուժի կայացմանը, ապա նրա քայլը միայն պետք է ողջունել։ Ինչ վերաբերում է ականջներին, ապա իհարկե չբացառելով թե Քոչարյանի քաղաքական հավակնությունները, թե Ծառուկյանի ու Օսկանյանի մտերմական հարաբերությունները նրա հետ, դրանք այդուհանդերձ պետք է դիտել որպես քաղաքական բովանդակությունից բոլորովին զուրկ հանգամանքներ, քանի որ, ինչպես մի առիթով նշել եմ, ներկա իրավիճակում միակ տղամարդը կամ ամենաերիտասարդ թոշակառուն քաղաքական գործոն դառնալու որևէ հնարավորություն չունի։ Ավելին, քանի դեռ Սարգսյանը իր տեղում է, նա այդ մասին անգամ չի կարող երազել։ Ռոբերտ Քոչարյանը խորտակված, իսկ Սերժ Սարգսյանը խորտակվող նավ է։ Եվ ցանկացած ուժ, որը սեփական ճակատագիրը կկապի նրանց հետ, իր քաղաքական մահկանացուն կնքելու ավելի կարճ ճանապարհ չի կարող ընտրել։ Եթե շատ չեք մրսել, ամբողջը կկարդամ։ Ուզում եք, դե լավ, տակացակ։ Փետրվարի 18-ին կայացած երկրապահ կամավորականների միության համագումարը ես ուրախ կլինեմ, որ ձեր այս արձագանքը հասնի այնտեղ։ Ուրեմն, այդ համագումարը պաշտոնապես հայտարարեց, որ անվերապահորեն լծվում է Սերժ Սարգսյանի ճռացող սայլին։ Իսկ քանի որ այդ սայլը թավալ գլոր սուրում է դեպի երկրի
անխուսափելի կործանում, երբեմնի, ես սա ցավով եմ ասում, երբեմնի փառապանց կազմակերպությունը փաստորեն ինքնակամ հրաժարվեց երկիրը պահելու Սուրբ առաքելությունից, այն փոխարինելով Սարգսյանին պահելու առաքելությամբ։ Թեև այս փաստը վշտացրեց ու վրդովեցրեց շատերին, ինչպես այս հրապարակն էլ ապացուցեց, բայց նման արձագանքը իմ կարծիքով այնքան էլ տեղին չէ, քանի որ անվայել այդ փոխակերպումը իրականում արտահայտում է ոչ թե երկրապահ կամավորականների միության հազարավոր շարքային անդամների, այլ նրա պատեհապաշտ նոմենկլատուրացված վերնախավի դիրքորոշումը, որին ցավոք հաջողվեց արատավորել երկրապահի պատիվը և պղծել Վազգեն Սարգսյանի ժառանգության ևս մի մասունքը։ Արձանագրելով արդ ԵԿՄ-ի որպես հեղինակավոր հասարակական կազմակերպության տխուր վախճանը, պետք է մխիթարվել սակայն այն լուսավոր իրողությամբ, որ երկրապահների մեծ մասը թե միության ներսում, թե նրանից դուրս եղել, մնում է ու այսուհետև ևս կմնա ժողովրդի կողքին, որովհետև միություն կոչվածը սոսկ կեղև է, իսկ երկրապահը կենսակերպ, ոգի ու կոչում։ Ուստի ես կխնդրեի հստակ տարբերակել հետևյալը. մի բան են բուն երկրապահները և բոլորովին մի այլ բան երկրապահների միությունը։ Հետևաբար միության նկատմամբ բացասական վերաբերմունքը ոչ մի դեպքում չպետք է տարածել երկրապահներից յուրաքանչյուրի կամ նրանց ամբողջության վրա։ Առաջիկա ընտրությունների նախորյակին իշխանական քարոզչության կողմից կրկին շրջանառության մեջ դրվեց իմ հասցեին ուղված այն հերյուրանքը, թե ես իբր Հայաստանի ավազակապետության պարագլուխներին թաթար մոնղոլներ եմ անվանել։ Դուք էլ եք սխալվում։ Նման արտահայտություն ես երբևէ ինձ թույլ չեմ տվել և չէի էլ կարող թույլ տալ, որովհետև դրանով վիրավորած կլինեի ոչ թե Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին, այլ խորագույն հարգանքի արժանի թաթար մոնղոլական ժողովուրդներին, որոնք պատմական մի որոշակի ժամանակաշրջանում համաշխարային նշանակության դեր են խաղացել մարդկության կյանքում։ Տվյալ հերյուրանքը չարամիտ աղավաղումն է 2007 թվականի դեկտեմբերի 8-ի իմ ելույթի այն հատվածի, որում ես ասել եմ բառացիորեն հետևյալը. Քոչարյանա սերժական վարչախմբի ձևավորած տնտեսական համակարգը որևէ կապ չունի ոչ սոցիալիզմի, ոչ ֆեոդալիզմի, ոչ իսկ անվանապես հռչակված կապիտալիզմի հետ, և ավելի շուտ հիշեցնում է թաթար մոնղոլական տիպի խանական համակարգ, սա եղել իմ ասածը, և ամիջապես ավելացրել եմ, սա էթնիկական բնութագրում չէ, այլ զուտ գիտական հասկացություն, հիմնավորապես ուսումնասիրված և մշակված համաշխարային ճանաչում ունեցող ականավոր պատմաբանների, մասնավորապես ռուս արևելագետների կողմից։ Ես պատասխանատու եմ միայն իմ արտահայտած մտքերի համար և ամենևին ոչ այլևայլ նպատակներով ինձ վերագրված խոսքերի կամ իմ խոսքերի
խեղաթյուրումների։ Մի այլ ցածրորակ հերյուրանքի համաձայն ես իբր 2008 թվականի նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում ահք պատվավոր դիտողը գրող հայտնի անձնավորությանը հայրենիքի դավաճան եմ անվանել, ինչը եւս բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Իմ ելույթներից երկուսում ես ընդամենն ասել եմ, որ եթե այդ անձնավորությունը նախորդ ընտրություններում Վազգեն Մանուկյանի և Արտաշես Գեղամյանի դրսևորած օրինակով պարակտի ընդդիմադիր ընտրազանգվածը և իր ստացած ձայները վերջին հաշվով գումարի վարչախումբը ներկայացնող թեկնածուի ձայներին, ապա նա դրանով դավաճանություն կգործի ժողովրդի գործին կամ կդավաճանի ժողովրդի գործին։ Իդեպ, ամիսներ անց արդեն որպես կատարված իրողության արձանագրություն, գրեթե նույն գնահատականն է տվել նաև Հայաստանում ԱՄՆ-ի գործերի ժամանակավոր հավատարմատար Ռոբին Ֆիլիպսը, մասնավորապես նշելով, որ ՕԵԿ կուսակցապետի կոալիցիային միանալու քայլը հասարակության աչքերում, ինչպես նաև մեր աչքերում, սա ինքն է գրում, վերահաստատեց նրա անսկզբունքային քաղաքական գործիչ լինելու և ավելի թանկ ծախվելու փաստը, ծախվելն ու դավաճանելը նույն բանն են։ Այսքան ըստեյության, իսկ հիշեցման կարգով, խնդրո առարկա անձնավորությանը իրականում հայրենիքի դավաճան է հայտարարել ոչ այլ ոք, քան Ռոբերտ Քոչարյանը։ Մի քանի խոսք էլ ձմռան ամիսներին արձանագրված որոշ դրական երևույթների ու նշանակալի իրադարձությունների մասին։ Այս առումով առաջին հերթին պետք է հիշատակել անշուշտ հայ հեղափոխական դաշնակցության, ժառանգության, հայազգային կոնգրեսի, Բարգավաճ Հայաստանի և այլ քաղաքական ուժերի միջև արդար ընտրությունների անցկացման խնդրի շուրջ սկսված կառուցողական երկխոսությունը, ինչպես նաև ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների կողմից ամբողջովին համամասնական ընտրակարգի անցնելու օրենսդրական նախաձեռնությունը, հակառակ այն հանգամանքին, որ խորհրդարանական մեծամասնությունը, ինչպես և սպասվում էր, մերժեց այդ նախաձեռնությունը, նշված ուժերի անկեղծ համագործակցությունը այնուամենայնիվ լուրջ նախադրյալ է ստեղծում ընտրությունների վերահսկման համատեղ արդյունավետ մեխանիզմ ձևավորելու համար։ Հաջորդ դրական երևույթը Հայկ Գևորգյանի դեմ կազմակերպված սադրանքի վիժեցումն էր, որը մի կողմից պետք է համարել քաղաքացիական գիտակցության և լրագրողական համերաշխության հրաշալի դրսևորում, իսկ մյուս կողմից ապացույց այն բանի, որ իշխանությունը որքան էլ անբարտավան, անպարտելի չէ, և որ պայքարը նրա կամայականությունների դեմ երբեմն նաև արդյունք է տալիս։ Սրանից հետևում է, որ երբեք չպետք է դադարեցնել պայքարը, որքան էլ այն անհուսալի թվա, կամ որքան էլ թերահավատների և վհատվողների կողմից անհուսալի ներկայացվի, քանզի, ինչպես ասում են, երբ պայքարում ես, այո, կարող ես նաև պարտվել, բայց երբ չես պայքարում, արդեն պարտված ես։ Եվ վերջապես երրորդ նշանակալի իրադարձությունը, ինքնըստինքյան հասկանալի է, ես պետք է համարեմ Հրազդանի քաղաքապետի ընտրությունը, որում հակառակ աղավաղված արդյունքին արձանագրվեց երկու կարևոր իրողություն։ Նախ և առաջ, իհարկե, Սասուն Միքայելյանի վայելած մեծ ժողովրդականությունն ու հեղինակությունը ծապ
Եվ ապա առաջինը Սասուն Միքայելյանի վայրած մեր ժողովրդականության հեղինակությունը ապացուցեց, եւ ապա Հայ ազգային կոնգրեսի բարձր վարկանիշն ու կազմակերպական կարողությունը։ Դրա հետ մեկտեղ ի հայտ եկավ նաեւ մի դառը իրողություն, այն է իշխանությունների կողմից ընտրակեղծարարության ավելի նուրբ մեխանիզմների կիրառումը, ինչը խորհրդարանական ընտրությունների ընթառաջ դաս պետք է հանդիսանա բոլոր ընդդիմադիր ուժերի համար։ Այսօր ես դիտավորյալ չանդրադարձա առաջիկա ընտրությունների թեմային, որովհետև նախ մյուս ռետորները հանգամանորեն խոսեցին դրա մասին, եւ երկրորդ այն պատճառով, որ շուտով այդ թեմայով ձեզ բոլոր քաղաքական ուժերը ձանձրացնելու են։ Կուզեի ընդգծել միայն հետևյալը։ Հաստատված փաստ է, որ Հայաստանի պարագայում որպես կանոն ժողովրդական զանգվածների գեր համախմբում եւ իրական մրցակցություն տեղի է ունենում ոչ թե խորհրդարանական, այլ նախագահական ընտրություններում։ Ուստի քաղաքական ուժերի առաջիներտին մեր առաջնահերթ խնդիրն է հաղթահարել հոգեբանական այս բարդույթը եւ հասարակությանը համոզիչ կերպով բացատրել խորհրդարանական ընտրությունների կարևորությունը, դրանք դիտելով որպես նախադրյալ հենց նախագահական ընտրություններում հաջողության հասնելու համար, հաղթելով խորհրդարանական ընտրություններում ժողովուրդը անհամեմատ կհեշտացնի իր հաղթանակը նախագահական ընտրություններում։ Գաղտնիք չէ, որ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը, այդ թվում նաև Հայ ազգային կոնգրեսը, ներկայումս զբաղված են խորհրդարանական ընտրությունների համամասնական ցուցակների ձևավորման աշխատանքով։ Փետրվարի 28-ին տեղի ունեցած ընդլայնված խորհրդակցության ժամանակ Հայ ազգային կոնգրես ընտրական դաշինքին մաս կազմող ուժերը որոշում են կայացրել համամասնական ցուցակը վերջնական տեսքի բերելու պարտականությունը դնել ինձ վրա, անշուշտ հաշվի առնելով քաղաքորդում քննարկված չափորոշիչներն ու առաջարկները։ Ենթարկվելով կոնգրեսի կամքին, ես հլու հնազանդ ստանձնել եմ այդ պարտավորությունը, գիտակցելով նրա ողջ պատասխանատվությունը եւ սերտած լինելով իմ ընկերոջ Ալեքսան Հակոբյանի ժամանակին ինձ տված թառավոր դասը։ Պաշտոնավարությանս վերջին օրը 1998 թվականի փետրվարի 3-ին փութալով Լաչինից, Ալեքսանը առանց նախապես զգուշացնելու փոշոտ, քրտնած, ցեխտված հայտնվեց իմ գրասենյակում եւ ասաց. Լևոն, գիտեմ, որ հրաժարական ես տալիս, լավ ես անում, բայց դրա համար չեմ եկել, այլ ուրիշ բանի, մի հանճարեղ միտք եմ հղացել, հենց հիմա ստորագրում ես քո վերջին հրամանագիրը եւ վերականգնում դասական ուղագրությունը։ Հետո, հարցրի ես, հետո ի՞նչ, պատասխանեց նա, քեզ 1000 բանի համար հայոյել են, թող մի ավել բանի համար էլ հայոյեն, զատո ուղագրությունը վերականգնված կլինի։ Ահա այս զգացումով էլ ես ստանձնել եմ այդ պարտավորությունը։ Շնորհակալություն ուշադրության համար։